Բարերեգո սիրելի հավատացյալներ, ողջունեմ ձեզ Կիպրոսի ազգային առաջնորդարանեն այսօր 5 շաբթի մայիս 14 2020 թվականն է եւ մեր 40-րդ հոգեվոր լսարանն է։ Ողջունեմ աշխարհացրիվ մեր հավատացյալները Կիպրոսեն մինչև Եվրոպա, միջին արևելք, ծայրակուն արևելք մինչև հեռավոր Ավստրալիան, Ավստրալիան, Ամերիկաները, Կանադան, Արժենտինա, Բրազիլը եւ մանավանդ Հայաստանն ու Արցախը, որ ինչպես միշտ կերևին մեզի։ Այսօր պիտի ներկայացնեմ աղոթներու փունջը, քանի որ շարականներ պիտի երկեմ, վստահ եմ որ դուք պիտի մասնակցեք եւ նաեւ 5-6 տարբեր եղանակներով դեր ողորմյան։ Գսկսենք մեր լսարանը դերունական աղոթքով, բիդուզեմ որ բոլորը դալ ինձ հետ այս պահուն ամփոփիկ եւ աղոթքի բահման մեջ լանք, որովհետեւ դերունական աղոթքը միասին ասենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցան քո Եկես արքայություն քո, եղիցին կամ քո որպես երգինս եւ երգրի, ըզհաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թող մերոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ ֆրիգյաց մեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն։ Սիրելիներ, սկսանք դերունական աղոթքով Եվ հետաքրական է այսօր աղոթներու փունջը որ դիտ ներկայացնեմ, քանի մը գեդերու մեջ նախ հարց տանք թե ինչու գաղոթենք, պետք է աղոթենք, ինչ է աղոթքը, եւ ով սորվեցուց մեզի աղոթել։ Գրոններու պատմության մեջ ձեսերը պաշտամունքը միշտ եղած են արարողությունները, սակայն աղոթքի այսքան կարևորություն տվողը եղավ մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Երբ աշխարհ եկավ զանազան արիտներով, անցույց տվավ, թե նեղության, բնական կյանքի, տարաբանքի եւ կամ ուրախության մեջ պետք է աղոթենք։ Եվ աշակերտները երբ իրեն հարցին սորվեցուր մեզի աղոթել, Հիսուս դերունական աղոթքը սորվեցուց, որ խորքի մեջ հիմնական 3 բաժիններու կարելի է բաժնել։ Առաջին բաժինը գերտա հոր Աստուծո, երկրորդ բաժինը գերտա որդիին եւ երրորդ բաժինը գերտա Սուրբ Հոգին, այսինքն առաջին բաժինով մենք փառք կտանք Աստուծո, գխնդրենք, որ իր արքայությունը լա, իր գամքը լա, գխնդրենք իր որդիեն, որ աշխարհ եկավ մարդացավ, մարդու դարաբանկը, մարդու զգացումները ունենալով մարդկային պետքերը գիտե, անորամար իրեն գտիմենք, ինչպես օրինակ ամենօրյա հացի համար, եւ նաեւ երրորդ բաժինը, որ գերտա Սուրբ Հոգին, որբեսի մենք չինանք փորձության մեջ, որբեսի մեզ չարեն ազատե։ Ինչպես ինքը ասավ իմ մեկնումես հետ ցեզի պիտի ղրգեմ մխիթարիչը, ան պիտի սորվեցնե ցեզի եւ կամ ան ցույց պիտի դա ցեզի ինչ պիտի անեք։ Հետևաբար, եթե ամփոփենք մեր մտածումները, ես կուզեմ կարևոր հասարակ հայտարարումը դակ տնել։ Ինչպես կրնանք խոսիլ Աստուծո հետ։ Շատ բարձ օրինակի ինք մեզի տվավ Հիսուս իր անձնական կյանքով եւ իր թելադրություններով, թե երբ աղոթելու լակ առանձնացեք, մտեք ձեր ներքին սենյակը, այսինքն աղոթքը ցեվական պետք չէ ասել ուզեց Հիսուս։ Մի երևիք մարդոց, որ դուք կաղոթեք, եւ կամ ցեվեր մի անեք, այլ ուղղակի ամփոփվեցեք եւ խոսեցեք ձեր Տիրոջ հետ։ Հետաքրքրական է, որ
Այսօր 21-րդ տարն է եւ հաջող իմ խոսքերու մեջ ուրիշները լսած են վստահ ներկա պայմաններու մեջ երբ iPhone-ները, լապտոպները, կոմպյուտերները կան, երբ հեռացայինները կան, բջջային, երբ երկրեն ամբերու մեջ գրնանք հագագշտի դակ առնել որոշ մեքենաներ, օթանավն է կամ այլ մոլորակային հատվածներ, սակայն ոչ մեկ սարք աշխարհի վրա մեզի թույլ կուտա եւ կամ արիք կուտա, որ անոր միջոցով մենք ուղագի Աստծո հետ խոսենք։ Ամենեն բարձ ծևը, մարդկային բարձ ծևը Հիսուս ինք մեզ իսավ։ Մտիր ներքին սենյակդ, քոցետերներդ, բադոաններդ եւ ուղագի դիրոջ հետ խոսիր։ Եվ ահա վասիկ աղոտքը միակ լեզուն է, միակ այսպես ասած հարաբերության գապն է, միակ բանալին է, որով մենք կրնանք Աստծո հետ ուղագի հաղորդակցության մեջ մտնել։ Եվ հետաքրքրական է, Աստված մարդու նման չէ։ Հաջող երբ մեկումը գերացայնենք եւ գամ մեկումը այցելություն գուզենք տալ, նախորոք պետք է լուր տանք եւ գամ չսպասված բաղուն երբ երտանք թուրը զարնենք եւ գամ իրեն հերացայնենք, գներվի ինչու խանքիստս խանգարեցիր 24 ժամվան վրա ամեն վարյան Աստված պատրաստ է մեզ մտիգնելու։ Մենք պետք չունենք հերացայինը վերցնելու հետը խոսելու, այլ որևէ մեկ վարյան հետաքրքրական է, թարերով Աստված վարյան չէ տրած, րոպե չէ տրած, երկ վարյան չէ տրած, եւ մեզի արիք տված է, որ որևէ մեկ ադեն հետը խոսենք։ Սա կնշանակե, որ ինքը գենտանի Աստվածն է, ինքը արթուն Աստվածն է, որ չի քնանար ինչպես մենք, ինք չի ներվիր ինչպես մենք, ինք չադեր ինչպես մենք, այլ ինք կսիրե մեզ եւ անոր համար պատրաստ է ամեն վարյան ինչ վիճակի մեջ ալլանք երկրի վրա թե օդին մեջ պատրաստ է մեզ լսելու։ Հետևաբար մենք աղոթած ադենից պետք է գիտնանք թե որու գաղոթենք։ Գաղոթենք մեգումը, որ ինքնիշխան է, ամենագարող է, ամենասերը, ամենակուտ է, ողորմած է, օրհնություն տվող է։ Գաղոթենք մեգումը, որ գլսեն մեզ եւ հետաքրքրական է սիրելիներ, չեմ ուզեր ավելի հոգնեցնել երկարել։ Հավանաբար ասկի առաջ մեր այստեղ հավատացյալներուն ասած էի, բայց կուզեմ մեր մտածումները բոլորի սեփականությունը դարձնել։ Ո՞յ մեկերնից Աստծո հետ հոգնագի չենք խոսիր։ Հավանաբար քյութը չէ որ գնեմ, բայց երևակայեցեք ով իր հորը կամ մորը հետ հոգնագի գխոսի։ Ոչ ոք։ Որովհետև հարազատ ենք, նույն ընտանիքի զավակն ենք։ Ուրեմն մենք ալ որովհետև նույն ընտանիքի զավակն ենք, իր միածինը ղրգեց սկսե աբեդարանը։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ մեր բրգության համար, մեր մեղքերու թողության համար։ Հետևաբար մենք իր հետը եզակի կխոսենք։ Ո՞ր մեկ ատեն չեն գսեր, ով դեր լսեցեք ինձի։ Ոչ։ Միշտ կսենք լսե ինձի։ Գաղաչեմ, գբաղադիմ եւ այլն։ Այս բառերն են, որ կկործածենք եզակի ծևով։ Հետևաբար աղոթած ատենից եւ գուզեմ ասով ամբողջացնել։ Մենք պետք չէ եսասեր ըլլանք։ Միմիայն մեր մասին պետք չէ մտածենք։ Աղոթները եսագետրոն չեն ունար։ Աղոթները ընդհանրական են։ Գաղոթես, այո, բոլորին եւ նաեւ քեզի համար, սակայն ոչ միայն քեզի համար, այլ նաեւ բոլորին համար։ Եվ վերջապես գիտեք, որ կա մեկը, որ երկնքի մեջ է, գլսե մեզի։ Օրինակ մտամ, ինչ որ այսքի առաջ տված եմ եւ նաեւ քարոզակիրքերես մեկում մեջ հիշած եմ։ Երևակայենք մեզ մեջ շատեր աշխարհի 4 կողմ ճամփորդած են։ Երբ երկիրը մգերտանք առաջին անգամ, կամ դեղ մգերտանք, աշխատանքի մը պիտի մտնենք, կամ կորձ մի դնենք, հավանաբար
ամուսնական կյանք պիտի գնքենք, ընտանիք պիտի գազբենք, նոր կորս պիտի պանանք, նոր երկիր մգերտանք, միշտ մեր մեջ մտահոգություն մգա, մտմտուկ մգա, վախ մգա, չենք գիտեր ինչ պիտի լա։ Այնպես ինչպես երբ օտագայան մգերտանք նոր, եւ երբ մեկը ճունինք, մեզ համար տարօրինակ կդեվի։ Վախ մգա, սկացում մգա, որ ինչ պիտի նեմ, որու պիտի տեսնեմ, որու պիտի երթամ։ Բայց երևակայեցեք, երբ հանգարց այդ ամփոխին մեջ մեկը ցերկ մնե մեզի, գամջբիտ մը, ցանոթ մը ելե, ամեն ինչ կմոռնանք։ Աստվածը այդպես է, գսպասե մեզի։ Փնտրենք եւ պիտի գտնենք, ինչպես ինքս ավ։ Փախեցեք եւ պիտի բացվի ցեզի։ Հետևաբար այս մտածումներով ես այժմ գսկսեմ մեր աղոթներու փունջը, աղոթները ներկայացնել եւ քիչ մը գուզեմ համբերող լանք եւ ներողամիտ, որովհետեւ կտեսնեք խոջողված լեսարամը բիդելա, բայց որակավոր գարձեմ եւ լեցուն օգտակար, բիդուզեմ որ բոլորս հալ հետևինք եւ միասին այժմ գարտանք հետևյալ աղոթքը ինձի հետ։ Խնդրանք Գիշեր ու ցերեկ եւ ամեն ժամ գաղաչենք քեզի եւ գխնդրենք մարդասեր Տեր։ Լսեմ մեզ, ով Աստված, մեր փրկիչը։ Ագանչդ մեզի խոնարեցուր, որբեսի զուր դեր չհոգնինք, այլ մեր ջիկը արդարության գործ եւ Աստված պաշտության բդուղ նկատե։ Ընդունե մեր աղոթն ու երկրպագությունը, ով Տեր, եւ քո ողորմությամբ հագուցանե մեզի առադապես։ Քո ամենազոր աչիդ հովանին դակ ծածկե մեզ, եւ սուրբ հոգի ծորությամբ զորացուր մեզ, ով Տեր։ Աչքի պիպի պես բահե մեզ եւ քո բարությունը ցույց տուր մեզի, որբեսի քո սուրբ անունդ կովի եւ պարապանվի, որովհետեւ բոլոր արարածները մշտնչենավոր պարապանությամբ քո բարգդ կհույսեն բարձունքներում մեջ, հայր եւ որդի եւ սուրբ հոգի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Հովիվ քաչ, հովիվ բարի եւ հավիտենական, նայե եւ եկուր օգնե քո բանավոր հոդի, որ քո շուրջը թավակեցիր քո կտությամբ, որովհետև քո դիմացդ կանգնած քո ողորմությանդ եւ կտությանդ կսպասեն։ Դեր օրհնե բոլորը, իմաստնացուր ամենքը լուսավորե եւ բոլորին բարգեւե երկնքի արքայությունը, որովհետև դու ես կյանքին դերը ողորմած Աստված եւ քեզի կվայելեն փառքը, իշխանությունն ու բադիվը այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Այս աղոթքը գրված է Սահակ Բարտև Հայրաբեդին կողմէ եւ կրնան գտնել ժամակերկի մեջ։ Այժմ երկեմ ժամակերկեն քանի մտուներ, որբեսի ժամանակը կարենանք բավարարել ուրիշ բաներ անելու։ Ձանր հիշեսուկը։ Հիշեսուգի կիշերի զանուն կոդեր, պխեսեն սիրտ մեզ պամպարի, և լեզուկ մեր բատ մեսեն, սկորց երկնավոր թակավորի, Իմեջ կիշերի հարուցյալ խոստով անեսու ըզքեզ դեր, իցայն կողության ամենայն օքի գորնեցեք Զարթիկ պարկին, զարթիկ և եսարկյայց, առավոտուց, ալելույա,
Zarătic nor jovur, nor el sarial, nor ocohin, aleluia. Zarătic Nămani margusiți nirec, aleluia. Zarătic ergir batsuk yevardas foc, zai sasu, aleluia. Gevajım gântersem Salmosneren kalված 7-8 Salmosner. Երանելի է այն մարդը, որ ամպարիշներուն խորհրդին մեջ չի կալեր, ու մեղավորներուն ջամփուն մեջ չի գենար, եւ ծաղրը նեղներուն նստած տեղը չի նստիր։ Գրնակ ինձ հետ նաեւ հետևիլ եւ գարտալ, հապա ամոր հաջությունը Աստուծո օրենքին մեջ է, եւ ցորեկ ու գիշեր անոր օրենքին վրա կմտածե։ Դերը գճանչնա արդարներուն ջամփան, բայց ամպարիշներուն ջամփան բիդի գործվի։ Ով դեր ագանչ դիրիմ խոսքերուս, միտքդ ար իմ աղաղակս, իմ գանչերուս ցայնին մդի գրե, ով իմ թագավորս ու աստվածս, վասնզի ես քեզի գաղաչեմ։ Դարձիր ով դեր, փրկեի մանցս, քու ողորմությանդ համար զիս ազատե։ Ով դեր, ողորմե ինձի, վասնզի դգար եմ ես եւ բժշկես իս։ Ամեն առավոտ քու ողորմությանդ ողողեմ ես, որբեսի ցնցանք եւ ուրախանանք մեր կյանքի բոլոր օրերուն։ Երկար ադեն դրդմեցուցիր մեզ, դարիներով չարչարվեցանք, փոխարենը ուրախացուր մեզ հիմա, նայեք ու ծարաներուտ, դեր, որոնք կուցերակորձ դեն, եւ թուն առաջնորդ է մեր զավակները։ Թող դեր աստծույթ աչքը մեր վրա լա, մեր կործերը թուն ուղե, դեր, մեր կործերը թուն հաճողցուր, ամեն։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ամենասուր երրորդ թուտյուն դուր աշխարհիս խաղաղություն։ Գշարունակենք չարչարանքներու մեջ հավատքի զորություն եւ համբերություն խնդրելու աղոթք։ Շնորհակալություն քեզի, դեր, որ զիս անարժանս արժանի ըրիր քու բարգևիդ, թուն, որ մեր ծավերը կբժշկես, սրտապեկները գարողջացնես, նեղյալները կհանդարտեցնես, գապվածները գարցակես, սքավորները կմխիթարես, անհույսներուն հույս կուտաս, խրովածներուն հանգիստ եւ հոգնածները նավահանգիստ կհասցնես, թուն, որ սիրով գնայիս քու արարածներուդ եւ քու քաղցրությամբ կգերակրես բոլորը, դուր ինձի դեր,
որ ես ալ բսագ առնեմ բոլոր անոնց հետ, որոնք արժանի էր երկու անունիդ համար մեռնելու փառավոր մահվամբ, որբեսի ես ալ արժանի ելնամ հապշտակվելու քու սիրելի որդի դիմավորության, երբ կայի ճարակավտո լույսին մեջ առնելու սրդանց իրեն պապակողները եւ ճշմարտությամբ թադելու ամբողջ դիեզերքը իր փարգության գրագով, փառք քեզի, որդիիդ եւ Սուրբ Հոգիդ հետ միասին հավիդյանս հավիդենից ամեն։ Այս աղոթքը գրված էր Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմէ։ Հիմա գերկեմ մեծ վահոց շատ գեղեցիկ շարականներեն մեկը։ Ձոգենցահույս անաբահասի սալեգոցե մրկյալալիք տշնամին ինձ հարուցահանե նաբաբետ պարիլերանցինի մոաբաբեն Մերցե բնգմի լոքնյա ինձ նաբաբետ պարի կանզի ծանրացանի վերա իմպերին ըտմեղած Աստված օգներ ինձ վուտա կանզի խորըկ ճարյաց ընգմեն զիսանքունց այլ թու նավաբետ լեր և ինձ ծերնդու Փրգյայի վտանքես նավապեք սիհալյացով է կանզի գորնչի մի մեղած անորենությանի մոն Որը սպաննանեղական զեակնեից կոյացությանց անջարապարձնահար մահարմին եղյալի պրգություն եղագանած արնամիշպար է խոսյավ աստանցանց մեհերոց Որս բադունիկ ենգենաց ընձայեցեր մեր յալատաման Զորովաո կարաս նորյակավ յահաց վդգույն ճաշագում և անվաղճանս նույն վերացյացի գյան սարնամիշպար է խոսյավ աստանցանց մեհերոց Իմ յուսանկամ քո կալսյանն հերևիլ սուպ նշանի սարժանի արազարայց քո վերստին նորոգման զիթումի այն ես տակավոր պարած օրտնյալ հավի դյան Այժմ գրնակ հետևիլ ինձի հետ Խոնարհություն խնդրելու աղոթքը Սորվեցուր մեզի ով դեր, որ տեսնենք և օգտագործենք ծառայության ամեն բադեհություն, դանք առանց փոխարժեքը հաշվելու, բայկարինք առանց վիրավորվելու, աշխատինք առանց հանգիստ փնտրելու, ծառայենք առանց վարձատրություն ակնկալելու, այն գիտակցությամբ, թե քու կամքը դե, որ կկատարենք ամեն։ Այս աղոթքը գրված է Սուրբ Պարսել Գեսարացի հայրապետին կողմէ։ Այժմ կգարտանք ներման աղոթք։ Դեր ընդունե մեր աղաչանքները Սուրբ Աստվածածինին և բոլոր սուրբերուն բարեխոսությամբ, լսե մեր խնդրանքը և ողորմե մեզի, ները քավե և արձակե մեր մեղքերը և մեզ արժանի ըրե շնորհակալությամբ փառավորելու քեզ ամեն Դեր ողորմյա Դեր ողորմյա Դեր ողորմյա Դեր ողորմյա Եվ հիվանդած բժշկություն ննչեցելոց արքայում
փրկիչ մեզ ողորմ։ Այժմ կգարտամ Մայր Թերեզայի գրած աղոթներեն մեկը արևելահայ լեզվով։ Արժանացրու ինձ լինել քո խաղաղության գործիքը։ Դեր իմ, արժանացրու ինձ լինել քո խաղաղության գործիքը, որբեսի սեր բերեմ այնտեղ, որբեր ադելություն է, որբեսի ներեմ, երբ վիրավորում են, որբեսի հաշտեցնեմ, երբ վիճում են, որբեսի ասեմ ճշմարտությունը մոլության ժամին, որբեսի ամրապնդեմ հավատը, երբ կա կասկած, որբեսի հույս արթնացնեմ, երբ հուսահատությունն է տիրում, որբեսի լույս բերեմ այնտեղ, որտեղ մութ է, որբեսի ուրախություն բերեմ այնտեղ, որտեղ կա վիշտ։ Դեր իմ, արժանացրու, որ ոչ թե ինձ սփոփեն, այլ ես սփոփեմ, ոչ թե ինձ հասկանան, այլ ես հասկանամ, ոչ թե ինձ սիրեն, այլ ես սիրեմ, քանզի ով տալիս է, նա ստանում է, ով իրեն մորանում է, նա ցերկ է բերում, ով ներում է, նրան ներվում է, ով մահանում է, արթնանում է հավիտենական կյանքում։ Այժմ դարձյալ գիշերային ժամերկության մեջ են գանունակուղներեն մեկ հատմը Արարի իրավուս է վարտա ռություն Mi matnesi ceres nerchas imot Մեծեսին խնդրված կիմ առաջի կոդեր ըստ պանիկում իմաստուն արազիս ալելույա, ալելույա Ցանկացա փրկությանքում դեր եւ օրեն քո խոսքի մեին ալելույա ալելույա մոլորեցա ես որպես ոչխար գորուսյալ խնդյա զար այս կոսիս պատվիրանս քո ես ոչ մորացա ալելույա ալելույա այժմ Գգարտամ Սողոմոնի իմաստութենեն քրված իմաստություն խնդրելու աղոթքը Ով մեր հայրերուն Աստվածը Թուն ողորմած դեր Թուն ես որ ստեղծեցիր ամեն բան քու խոսքովդ եւ իմաստությամբ կազմեցիր մարդը որբեսի դիրե քու ստեղծած արարածներու սրբությամբ եւ արտարությամբ կառավարի աշխարհը եւ ուղիղ հոգիով թադաստան կդարե դուր ինձի իմաստությունդ որ աթորագից է քեզի եւ մի մերժեզիս քու ծառաներու շարքերեն որովհետեւ ես քու ծառադեմ քու աղինիկ որդին դկար մարդը սագավակյաց զուրկ իմաստութենե որ չի հասկնար թադաստանդ եւ օրենքդ Իսկ մարդս նույնիսկ եթե գադարյալը լապայցերու լակու իմաստութենետ ոչնչություն կհամարվի քու իմաստությունդ ղրգե քու սուպ երկնքե քու պարկի աթորետ որբեսի կա եւ իմ մեջս հանգչի եւ գիտնամ թե ինչ կգամեն աստուն
որովհետև անիկա գիտե եւ կհասկնա ամեն բան եւ սկաստությամբ պիտի առաջնորդե զիս կորձերուս մեջ։ Անիկա իր փառքով պիտի պահպանե զիս եւ կորձերս ընդունելի պիտի լան։ Արդարությամբ պիտի տադեմ քու ժողովուրդը եւ արժանի պիտի լամ հորս աթորին։ Արդարև ով գրնա Աստուծո խորհուրդները գիտնալ, կամ ով գրնա Տիրոջ կամքը հասկանալ։ Մահկանացուներու ստադումները խախուտ են եւ մեր միտքը գմոլորի հաճախ, որովհետեւ գորստական այս մարմինը գծանրացնե հոգին, հողեղեն այս հարգը բազմաթիվ հոգերով գծանրապերնե միտքը, այնքան որ հազիվ մեզ շրջապատող իրերու մասին խաղապար մը կգազմենք, դժվարավ կգտնենք նույնիսկ ինչ որ մեր հասողության մեջ է, ալուր մնաց գիտնալ ինչ կա երկնքի մեջ։ Ով պիտի կարենար քու խորհուրդները գիտնալ, ով դեր, եթե տուն իմաստություն չդայիր, Եսու փոքի չղերգեի բարձունքետ։ Աստուծմով էր, որ մարդիկ իրեն ճամփան ուղեցին եւ սորվեցան, ինչ որ տուն կգամենաս, եւ քու իմաստությամբ փրկվեցան։ Բարտանք միասին աղոտ ընտանիքի համար սիրող եւ ողորմած Աստված օգնիր մեր ընտանիքին որբեսի զորանանք հավատքով ու հավատարմությամբ օգնիր որ քո բարությունից սովորելով օգնենք ու գարեգից լինենք Թիմացինին օգնիր որ մեր ընտանիքում քիդագից խոնարհությամբ քո բարդ ու մեծությունը պատմվի օգնիր որ մեր ընտանիքում հեզությամբ ապրենք միշտ քեզ բարդ տալով օգնիր որ մեր ընտանիքում յուրաքանչյուր անդամի ու հարազատի նկատմամբ համբերությամբ լցվենք իսկ ամեն բանից առաջ օժդիր մեզ քո սիրով, որբեսի այդ սիրով ապրենք ու բտղապեր լինենք, փառք տալով Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Արաբոդյան ժամերկութենեն քարոզմը, որ ընդհանրապես կգարտացվի Քրիստոսի ծննդյան ավետման վերապոխման եւ դիարընթարաչի դոներու արիթով Մայր Սուրբ ըսկանչելի լուսույն որ Աստվածն ամեն այն հավիտյան ծորով այնիքում գրեցեր եւ ծնծություն աշխարհի ծնարը սպաննասված աղաչեմ Ինձ հետ ծերդուներեն ասեք Մայր Սուրբ բարեխոսյան Աղաչյաբասն մեր զարիքեն զմարմացյան աստված որ խոնարեցավի հայրական ծոցով Էյար մարմինս մարկային պնությանս
Arնել խաղաղություն երգինս և հեգրի աղաչեմ Մայր սուրբ արեխոսյամ Աղաչյաբասմ մեր զարիքեն զմարնացյան աստված Աջեցուցանել հեգրի մերումս կաղցր պխում նախ պերած Զարատ պտղապերություն պուսոց և դնգոց Արիս վարջալի լինիլ ամենայն հարգավոր բիդոյից մերոց աղաչեմ Մայր սուրբ արեխոսյամ Զանցինս մեր եվս բիմյանս Կարնասուզո ամենագալին հանցնարասու Կեզ դյարդ հանցնեղիցու Ողորմյաց մեզ դեր աստված մերս մեծի ողորմությանքում Ասասուգ ամենեքյամ միապանության Դեր ողորմյա մայր սուրբ արեխոսյամ Այժմ գգարտամ Մեսրոպ Մաշտոց վարտաբեդի կրած աղոտքը չարեն պաշտպանվելու համար Ընդհանրական աղոտքն է Հզոր թագավոր Քրիստոս մեր Աստվածը ապավեն քեզի ծարավ եղողներուն եւ փրկիչ նեղության մեջ եղողներուն Տուն որ անօրեններուն գողմե չարչարվեցար մեզի համար ցույց տուր քու զորությունդ եւ եկուր փրկեսիս որ քու արյունովդ քնեցիր Թույլ մի դար որ սատանան քերեզիս քու փրկածը մի թողուր որ չարի իրեն բնակարան դարձնեզիս քու սուրբ անունովդ կնքված տաճարս Մի ցիկեր որ տշտամին գող կրդե ու ծաղրեզիս Քու մարմիտ մեկ անդամը այլ քու արարչական սիրովդ կտա ինձի Քու արարածի դեր ողորմե մեզի որ քու խաչը դարձուցինք մեր միակ բարձանքը Թող քու խաչը բահե մեզ դեսանելի եւ անդեսանելի տշտամիեն Դեր ողորմե մեզի որ քեզ Աստվածը ծնող ամենասուրբ գույսին ապավինեցան Անոր աղոտներով փրկե մեզ չարեն Որբեսի առանց փորձանքներու գնքենք մեր բանտուղ կյանքերը Քու 12 սուրբ արաքյաններուդ եւ անոնց աշակերտած հայրաբետներուն սիրուն ողորմե մեզի Սուրբ Հրիփսիմյան եւ Կայանյան գույսերուն սիրուն ով Աստված ողորմե ինձի Մեղքերու մեջ կորսվածիս Սուրբ Գրիգորի եւ անոր լուսավոր զավակներուն սիրուն որոնց ցերկով ջանցանք քեզ մեր փրկիչը Եվ որուն ցերկով Հայաստան աշխարհեն հալածեցիր թևերու բազմությունը այժմ եւս շուտով հալածե սատանան մեզ մե Սուրբ Վարդանանց եւ Ադոմյանց զորավարներուն եւ անոնց ընկերացող սուրբ կահանաներուն սիրուն որոնք չարին դեմ բادرազմեցան եւ անոր բادرազմը խափանելով Հայաստան աշխարհի սուրբ եկեղեցիները գործանունե բրգեցին Հիմա եւս դեր խափանե սատանան իր չար գործագիցներով միասին Սուրբ ճգնավորներուն, վանական հայրերուն եւ անոնց աշակերտած այրերուն ու գիներուն բարեխոսությամբ ողորմե ինձի դեր, որովհետեւ անոնք քեզ մեջ շնորհ կստացան եւ քո անունովը հաղթեցին փանսարվին բոլոր հնարքներուն։ Հիմա եւս դեր քու հաղթող զորությամբ հաղթահարե ագագամարդը եւ մեզի հաղթանակ դուր անոր ընտիմության դեմ։ Մեր բոլոր սուրբ հայրաբետներուն եւ առաջնորդներուն բարեխոսությամբ որոնց իշխանություն դվիր ոտքի դակ առնելու օծերն ու գարիչները եւ թշնամին ամբողջ զորությունը շնորհե որ հիմա մենք եւս անոնց բարեխոսությամբ ոտքի դակ առնենք գամավոր վիժաբին գլուխը եւ լրացնենք ու գաբենք բոլոր տեսակի հերցվածողներու փերանները գիներու ծնունդներու մեջ մեծակույնին Սուրբ Հովաննեսի եւ նախաբագար Սուրբ Ստեփանոսի բարեխոսությամբ մաքրե մեզ հոգեգան ու մարմնական ամեն բղծութենե եւ արժանի է
որ ճշմարտապես հոգիով եւ ճշմարտությամբ քեզի երկրպագողներուն հետ միասին երկրպագեն քեզի եւ փառավորեն ամենասուրբ երրորդությունը այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Այժմ գուզեմ որ այսպես 15-20 երկվարյան հայաստանյան բարով վարյան ամփոփվենք, որովհետև նորեն դեր ողորմյան պիտի երկեմ։ Այժմ գնանք հետևիլ հայերեն եւ անգլերեն արգա, որովհետեւ անգլերեն արուզեցին բահբանության աղոթք Սուրբնեսես շնորհալի հայրաբեդին գոմե գրված Բահաբան ամենայնի Քրիստոս աչ Կողովանի լիցի իվերային իդևեյի քիշերի ինստիլիտան իքնալի ճանապարհ ինընչել եւ իհարնել զիմիերբեք սասանեցայց եւ օրմյա քարարածոց եւ ինձ բացմամերիս Կշարունակենք դարձյալ գնանք հետևիլ օգնություն խնդրելու աղոթք Քաղված ժամակիրքեն Քու խաչը թողմեզի աբավեն ըլլա Տեր Հիսուս Եվ հորը պարկով երևիս լուսավոր ամբերու վրա Այն ադեն թողամոտով չմնանք մենք քեզի հուսացողներս այլ քու մեծ զորությամբ ուրախանանք քու աչ կողմդ բազմած իբրև լույսի որդիներ եւ փրկության ժառակորդներ օգնե մեզի Տեր օգնե մեզի ով մեր բրգիչ Աստվածը քու մեծ անունիդ փառավորության համար Տեր փրկե մեզ եւ քավե մեր մեղքերը Քու սուրբ անունիդ համար Սուրբ եւ պատվական խաչի թովանին դակ բարսկված եւ խաղաղության մեջ բահե քեզի ապավինած եւ քեզի հուսացող ժողովուրդը Փրկե մեզ դեսանելի եւ անդեսանելի թշնամիներեն արժանի է որ քողությամբ բարավորեն քեզ հորդ եւ սուրբ հոգի հետ միասին այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Աղոթք արաքինություն խնդրելու
Սուրբ Աստված անմահ եւ հզոր Թուն որ սրբապանությամբ եւ անդատրում օրհնապանությամբ կբաշխտվիս հրեղեն եւ անմարմին հրեշտակներուն գողմե Մենք քու ցերկովդ ստեղծված բանավոր հոդը քու արադապաշտ քթությունդ կհայցենք ընդունե մեր շրտներեն ու մեր սրդերեն դուրս եկած բանավոր ընձաները Ով դեր մեր մտքերուն մաքրություն դուր սրդերուն զղջում շրտներուն ճշմարտություն աչքերուն արցունք, հոգիներուն ամպծություն եւ մարմիններուն սրբություն։ Լեցուր մեզ ամեն առաքինությամբ, բայցար հավատքով, աներկայ հույսով եւ մաքուր սիրով եւ զարտարե մեզ խոհեմությամբ, ողջախոհությամբ, արիությամբ եւ արդարությամբ։ Զորացուր մեզ, որբեսի հաղթողը դանք փանսարկվին հնարքներուն դեմ, գարենանք մարել չարին բոլոր մխածող նեդերը եւ արդարությամբ եւ աստվածվաշտությամբ ապրիլ աշխարհի մեջ ինչպես որ տուն կգամենաս, իսկ այս կյանքեն ետ անջարելի բարիքներդ կարենանք վայելել, քեզի տիրոջը թեր, որուն կվայելեն փառքն ու զորությունը հավիտյանս հավիտենից ամեն։ Այս աղոթքը քաղված էր աղոթներու քանցարանեն։ Հարցյալ նոր դեր ողորմյան բիդերքեմ, խնդրեմ որ ամփոփենք Այժմ կգարտամ Սուրբ Անտուան Էկյուբերիի գողմե կրված աղոթքը ամենօրյա ուժ խնդրելու համար։ Աստվածին, ես չեմ խնդրում հրաշքներ եւ դեսիլքներ, ես խնդրում եմ ուժ ամեն օրվա համար։ Սովորեցրու ինձ փոքրիկ կայլերի արվեստին, դարձրու ինձ հետևողական եւ պատրաստական, որբեսի օրվա միաբաղաղության մեջ ճիշտ ժամանակին կանգնեմ,
բացահայտումների եւ փորձի արժեվ, որոնք ինձ կհուզեն։ Սովորեցրու ինձ ճշգրիտ դնորինել իմ կյանքի ժամանակը, նվիրիր ինձ ներքին ձայն, որբեսի առանձնացնեմ այն, ինչ որ պետք է անել առաջին եւ ապա երկրորդ հերթին։ Բահբանիր ինձ այն միամիտ հովադից, որ այս կյանքում ամեն ինչ պետք է հարթ լինի։ Դուր ինձ հստակ գիտակցություն, որ դժվարությունները, ցախողումները, բարդությունները եւ անհաջողությունները միայն կյանքի բնական բաղադրիչ մասն են, որոնց շնորհիվ մենք աճում ենք ու հասունանում։ Դու գիտես, թե մենք ինչքան շատ ենք զգում ընկերության գարիք։ Թույլ տուր արժանի լինել ճակատագրի ամենահրաշալի եւ քնքուշ ատնաբերին։ Դարձրու ինձ մարդ, ունակ, թագելու այն դռները, որոնք ամենաներքևումն են։ Բահբանիր ինձ այն վախից, որ ես կարող եմ ինչ-որ բան բաց տոնել իմ կյանքում։ Դուր ինձ ոչ թե այն, ինչ ես խնդրում եմ ինձ համար, այլ այն, ինչն է իսկապես անհրաժեշտ ինձ։ Եվ խնդրում եմ նորից սովորեցրու ինձ փոքրիկ քայլերի արվեստը։ Այժմ միասին գրնանք կարդալ եւ հետևել հայերեն եւ անգլերեն գրված իմաստության աղոթք չար բիդի գարտամ։ Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն, ըսպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց իպանից եւ գործոց բրգյազիս եւ որ միակո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Հավատով խոստովանիմ աղոթքն քաղված գրված ցուկ ներսես շնորհալի հայրապետին գոմե։ Չար աչքերու եւ չար լեզվի աղոթք։ Դեր Աստված մարդասեր, մարդասիրի հոր որդի, դու ես բահաբան եւ օգնական հուսացելոցս իքես ողորմությամբ ով իծարայս եւ բահյան փորձ իչարե եւ անսայտակ որոքայթե։ Երևելի եւ աներևույթ դշտամբույն, բահյա իչար աչած եւ իչար լեզվե, իսրո եւ համենան հարվածոց երևելոց եւ աներևույթից բահյա ըզարայսկո ամեն։ Բժշկության աղոթք, որ գտնենք ժամանակին, մաշտոցին եւ բոլոր հայկական աղոթակրկերու մեջ։ Փարատյա ըսսավս եւ բժշկյա ըս հիվանդությունս ի ժողովրդենեք ում է դեր Աստված մեր եւ շնորհյա ամենեցունս գատարյալ առողջություն նշանավ ամենահավ խաչիկո որով բարձերս դգարություն ազգի մարդկան եւ դադաբարդեցերս տշտամին գենաց եւ բրգության մերով Դու ես կյանք մեր եւ բրգություն բարերար եւ բազմոր մասված որ միայն կարող ես թողուլս մեղս եւ մեր ժերձախտս եւ հիվանդությունս իմենջ որում հայտնի եմ պետք կարիած մերոց, բարկևիչ բարիած, բարկևյա զարատ ողորմություն գոյվերա արարածոց գոց, ըստ յուրականչուր բիտոից, հորոց հանաբազ պարավորյալ կովի, ամենասուպ երորդությունըտ, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։ Charis,
Այժմ գգարտամ երդասարտներուն համար կրված մասնավոր աղոթմը կրված հանկուցյալ Զարե արքիեպիսկոպոս Ազնավորյանի կողմէ օրական աղոթք երդասարտներու Դեր Աստված իմ հզոր եւ քթած թուն որ քո անսահման սիրովդ զիս ոչնչեն ստեղծեցիր քո անիմանալի պատկերովդ ու բարի բարգևներովդ կողոքաս իմ բոլոր բետկերս ու գարիկներս ամբողջ սրտով շնորհակալություն գայտնեմ քեզի ամեն բանի համար որ դվիր ինձի ծննդյանս օրեն մինչև այսօր բայց որովհետև մարդկային հանցանքներուն բերումով դգար ու սխալական բնություն ունիմ գաղաչեմ ինձի քու շնորհքդ եւ իմաստությունը դուր եւ քու զորությունը որբեսի գարենամ միշտ քու պատվիրաններուդ բրգարար շավիղներու մեջ քալել եւ համագերբիմ քու գամքիդ եւ օրենքիդ որբեսի զերծ մնամ հոգիի եւ մարմնի բոլոր վտանգներեն ու փորձանքներեն հերու մնամ բոլոր ամմիտ սխալներեն համարության մոլութենեն անգարկ ցանկություններեն եւ սեփական կմահաճուկներեն Թրոշմե հոգիս մեջ քու երկյուղդ որբեսի մաքրությամբ եւ արդարությամբ ապրիմ միշտ քեզ ունենալով մտքիս մեջ իմ գամքս հոժար դարձուր բարիին եւ քու գամքիդ թուն ուղե իմ խոսքերս որբեսի միշտ վայելու չընտրեմ իմ դգարանցս մի մատներ այս աշխարհի փորձանքներուն դակնապներուն որբեսի չլա որ շեղին քու խոսքեր եւ բարի շավիղեն Իմ սրդիս մեջ կողպոչի եւ աճեցուր բոլոր արակինության սերմերը, որբեսի անոնցմով ապրիմ իմ ամբողջ կյանքս, շնորհե որ միշտ խոնար ըլլամ, հեզ եւ համեստ, վարկով, բարի եւ մաքուր խորհուրդներով, խոսքով ու գործով, ճշմարտախոս ըլլամ եւ ուրիշին չվնասեմ իմ խոսքերովս, հավատարիմ եւ ժրաչան ըլլամ բարդականություններուս կատարումին եւ մանավայն այն թերին մեջ, որ թուն դվիր ինձի Թող արդար, բարեմիտ, իրավունքը սիրո եւ ողորմած ըլլամ իմ բոլոր գործերուս մեջ եւ ընկերներուս հանդեպ իմ արարքներուս մեջ մեծարող եւ հնազանդ ըլլամ ծնողներուս եւ մեծերուս բարի, քաղցր եւ սիրալիր բոլոր մարդոց հանդեպ եւ պատրաստ ըլլամ մարդոց ընելու այն ինչ որ պիտի ուզեմ որ ուրիշները ընեն ինձի Քու անհուն խնամքովդ Թուն հոգային հոգևոր ու մարմնավոր գարիկներս եւ այնպես էր որ ամեն բանի մեջ քեզի հուսամ եւ ապավինիմ թույլ դուր որ միշտ շնորհակալություն հայտնեմ ինձի տված բոլոր բարգևներուդ համար եւ քո ունակ սրտով բավարարվին իմ վիճակովս ու պայմաններովս հերու բահեսիս ծրուտենե եւ բարաբուտենե փրկեզիս չար ընկերները չար օրինակները եւ բոլոր վտանգներն ու փորձություններն եւ ընդունե հորս եւ մորս եղբայրներուս եւ քույրերուս Ամբողջ ընտանիքիս եւ բարեկամներուս, ինչպես նաեւ բոլոր մարդոց համար իմ խնդրանքս, բոլորն ալ հիշե քու սուրույթ մեջ եւ բոլորն ալ արադորեն դուր քու բարի բարգևներդ, թող թե հոս եւ թե հավիտենական կյանքի մեջ, որովհետեւ քու գտեմ փառքը, բադիվն ու զորությունը հավիտյանս հավիտենից ամեն։ Այժմ գնաք հետևիլ ինձի դարձյալ հայերեն, անգլերեն կրված, քանի մը աղոթներ, որ ետևի պիտի գարտամ, այս աղոթքը վստահ եմ, որ շատերս իրենց մանկության օրերը պիտի հիշեն, երբ մեր մայրերը իրենց ձունգերուն վրա քիրգերնին արած մեզի արձեմ առաջին աղոթները մեկն էր, որ սորվեցանք բոլորս։ Դեր իմ Աստված, դեր բարերար, թուն պահպանեսիս այս գիշեր, դուր հորս եւ մորս կյանք երկար, եւ երջանիկ հանգիստ օրեր քուսուփ հրեշտակը մեր մոդեն չհերանա ամենևին այլ բահե մեզ փորձանքներեն արտնցնե զվարթակին ամեն աղոթք գիշերվան հանգիստի համար քաղված ժամակերքեն Դեր Աստված մեր թուն խաղաղությամբ բահե մեզ այս գիշեր եւ ամեն ժամանակ Քուսուտ երկուրիդ մեջ բահեր մեր միտքն ու խորհուրդները, որբեսի միշտ քեզ մոտ պահպանված ըլլանք, թշնամիին որոքայքներեն եւ օրհնապանենք ու փառապանենք քեզ ամեն։ Շարունակենք աղոթք օգնության համար։ Օգնե մեզի Դեր, քու մեծ անունիդ փառավորության համար։ Դեր փրկե մեզ եւ քավե մեր մեղքերը։ Քու սուրբ անունիդ համար, սուրբ եւ պատվական խաչի թովանին դա խաղաղության մեջ բահե քեզի ապավինած եւ քեզի հուսացող ժողովուրդը,
Փրկե մեզ երևելի եւ աներևույթ թշնամիներեն ամեն աղոտ խաղաղ կյանք խնդրելու համար կյանքի առաջնորդ եւ խաղաղություն բարգեւող մեր Աստվածը Քրիստոս տուն առաջնորդ է մեզ որբեսի արդարության ու ճամփաներդ գալենք եւ քու ողորմությամբ խաղաղությամբ հասնենք կյանքի եւ բրգության նավահանգիստը որովհետեւ տուն ես մեր օգնականն ու բրգիչը քեզի գվայելեն փառքը իշխանությունն ու բադիվը այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Սիրելիներ գրեթե լրումին գահասնինք ներողամիտ կլակ եթե քիչմը այսպես չհասցրեցինք տեղին եւ ժամուն եւ կամ քիչմը եթե սխալ եղան ներողամիտ կլակ գուզեմ որ այժմ ինչպես բոլոր մեր հոգեվոր լսարաններու ընթացքին մեր վերջին բահը լրության խոգումի բահներ միասին հետո դեր ողորմյան երկենք Կոմիդասյան ինչպես միշտ եւ ապա բահբանիչով եւ հայերով կփակենք այսօրվան մեր հոգեվոր լսարանը այժմ դիտուզեմ որ ամփոփինք լրության մեջ ամեն մեկս իր աղոտ կբարձրացնե առաստված կտեսնենք որ արդեն կամած հույսի նշույլներ գերևին աշխարհիս 4 տակերուն սակայն Իմանանք ամեն օր դակավին Հայաստանի մեջ հատկապես այս կորոնա ժահրով բարակ ողներուն թիվը ամեն օր 100-ն ավելի են աղոթենք բոլորի առողջության համար ինչպես նաև իմանանք որ շատեր կարողանան մահացողներ արգան հորական երբեմն 1-2 հոգի թող Աստված բոլորիս աղոթները ընդունի բոլոր հիվանդներուն ամեն տեսակի հիվանդություններու առողջություն դա ննչեցյաններուն երկնքի արկայություն եւ բոլոր անոնք որոնք այժմ մեզ չեն հերացած են մեզ մե եւ կգտնվին անտենական Աստված անոնց լույսերու մեջ թող հանգչեցնե եւ նաեւ բարեխոսը լան մեր բոլորին որբեսի մենք երկրավոր այս կյանքի մեջ կարենանք կատարել բարդ ու պատճաճը եւ իրապես կոչվիլ Աստուծո որդիներ ինչպես միշտ կսիրեմ ասել ամեն մեկս իր հայելին մեջ նայի ամեն օր եւ տեսնե եթե նույն անցն է նույն դեմքը եթե Աստված իր դեմքին վրա գժպտա ուրեմն լավ ընթացքի մեջ է եթե դեմքը տխուր է խիղճը անանքիստ սիրտը մրոդած կնշանակի որ սխալ ընթացքի մեջ ենք Այսօրվան այս բոլոր աղոթները դերը ընդունելի են մեր բոլորին գոմե մեր բոլորին բերաններով արտասանված աղոթները սանտուխի նման մեկ բարձրանան դեպի Աստված եւ Աստված հադուցանե 30, 60 եւ 100 այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն
Մասն սրբովու ասացին Փարեխոսյան դեր ընկալ զաղաչանս մեր գերգեցոս մեզ Սուբ խաչիր սաղաչես ու գզդեր Զիսովա պրգեսեզ մեզի մեղած և գեցու է շորի բորմքյան լո ամենագալ դեր ասված մեր գեցու է բորմյա Դեր ողորմյա Բահբանիչ և հույս ավրացելոտ Քրիստոս ասված մեր Բահյա բահբանյա որդնյա Զասկսայոց Զեգերեցիս Հայաստանյաց և համայն ժողովուրդս մեր Իգիբրոս Հայաստան Արցախ և ըսպյուրս աշխարի Բահյա բահբանյա սուբեր բադվագան խաչի ոտքովի խաղաղության Փրգյա և ազատյա հերևելի և հաներևույթ թշնամվույն Արժանավորյա կողության պարավորես կեզ ընթոր և ընցրպոքվույն Այժմ և միշտ և ավիդյանս հավիդենից ամեն Օրտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ երգինս ես սուրբ եղիցանուն քո Եղեսի արքայություն քո եղիցին գամ քո որպես երգինս և երկրի Զհաց մեր համաբազոր դուր մեզ այսօր Եվ թող մեզ բարդիս մեր որպես և մեկ թողնք մերոց բարդավանած Եվ մի դաներս մեզի փորձություն այլ պրգյաս մեզի չարե Զիքոյ արքայություն և զորություն և պարկ հավիդյանս ամեն օրտնյալ եղելու շտացու փոխվին Երտայք խաղաղություն և դեր Իսուս եղիցին ձեզ ընտամենեսյանդ ամեն